Yıldız Prime Residence Yerevan'ı Norkentrona. Նայվ այդ նամակում խոսք կար, որ կողմերը պետք է պատրաստ լինեն փոխզիջումների։ Երևանը փոխզիջման որևէ բան ունի այս պահին։ Երևանի Հայաստանի Հանրապետության դիրքորոշումների վերաբերյալ մենք մշտապես եւ պաշտոնապես հայտարարել ենք, դրան ավելացնելու բան այս պահին ես չունեմ։ Ես նորից եմ մեր դիրքորոշումները, ես եւ բազմիցս մեր թիմը վարչապետի գլխավորությամբ հայտնել ենք, հիմա դուք ինչ-որ մի օրակարգ եք բերում առաջ, որի շուրջ ընդհանրապես ասելիք եւ մեկնաբանություն չկա։ Մեր դիրքորոշումները հստակ, ես հիմա Հայաստանի Հանրապետության կառավարող խմբակցության ազգային ժողովի ղեկավարն եմ եւ ես ասում եմ, որ մեր դիրքորոշումներում որևէ բան չի փոխվել, այն ինչ որ հայտարարել ենք, հայտարարում ենք եւ հայտարարելու ենք։ Պարոն Կոնջերյան, նաեւ Բայդենը նամակում գրել էր, որ աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, տարածաշրջանում կայունությանը, Երևանը ինչ ակնկալիքներ ունի այս առումով միացյալ նահանգներից, օրինակ տարածքային ամբողջականության վերականգնման հետ կապված ի՞նչ է ակնկալում, որ ամերիկան անի։ Մենք մշտապես եւ միացյալ նահանգների եւ մեր մյուս գործընկերների հետ ուրեմն քննարկումների մեջ ենք, հենց խաղաղության օրակարգի իրականացման եւ տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու վերաբերյալ, իսկ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանման եւ նաեւ վերականգնման մասով մենք նշել ենք, որ այսօր ըստ էության Հայաստանի ինքնիշխան տարածքից Ադրբեջանի կողմից օկուպացված շուրջ 207 քառակուսի կիլոմետր տարածք կա, որի վերաբերյալ նաև մենք միևնույն ժամանակ նշել ենք, որ Հայաստանը իր առջև խնդիր չի դնում ռազմական ճանապարհով վերականգնելու իր տարածքային ամբողջականությունը, որովհետև մենք կարծում ենք, որ կա հնարավորություն թե համանազատման գործընթացի շրջանակներում եւ թե խաղաղության հաստատման ճանապարհով քաղաքական լուծումներով հասնել այդ նպատակի իրագործմանը։ Նաև նամակում կոնկրետ ժամկետ է նշել Բայդեն, այսինքն մինչև տարվա վերջ։ Ձեր կարծիքով այս գործընթացը կստիպի Ադրբեջանի վերադառնալ բանակցային սեղան եւ այնտեղ նաեւ խոստումներ կան կոնկրետ ակնկալիք Հայաստանի, որն է այդ խոստումները։ Տեսեք, մենք նշել ենք, որ մեր առաջարկած դրամաբանությամբ պատրաստ ենք ամենաստեղում ժամկետներում ուրեմն գնալ համաձայնության։ Հիշում եք, որ այս պահին մենք կարող ենք ուրեմն ստորագրել համաձայնեցված հոդվածները եւ շարունակել մեր աշխատանքը մյուս հոդվածների կամ մյուս դրույթների շուրջ։ Այդ տեսանկյունից որևէ բան չի փոխվել մեր դիրքորոշումների մեջ, եւ մենք պատրաստ ենք ամենասեղ ժամկետներում դա կատարել։ Սա այսինքն մեր մոտեցումն է։ Եկեք ես չմեկնաբանեմ Ալիևի։ Թե կա Ադրբեջանի հետ պայմանավորվածություն, որ ադրբեջանական զինուժը դուրս գա Հայաստանի տարածքից, նա մեջբերեմ ասել է, մենք չենք քննարկել այդ մանրուքը, մենք քննարկել ենք, որ սկզբունքներ ենք սահմանում, որի հետևանքով իրենք էլ պետք է դուրս գան, մենք էլ պետք է դուրս գանք այն վայրերից, որտեղ մենք ենք առաջ։ Որ վայրերում է, որ ես ճիշտ ասած ներողություն եմ խնդրում, ես ներողություն եմ խնդրում, չեմ հասցրել դիտել ճեպազրույցը եւ հաշվառնելով այս հարցի ներփերանգները, ես քանի դեռ ինքս չեմ լսել եւ չեմ դիտել, չեմ կարող հարցին մեկնաբանություն տալ։ Շատ լավ, ես հասկացա, բայց նո ամենայն հարգանքով, ես ինքս չեմ հասցրել ճեպազրույցը դիտել այդ հատվածը մասնարարպես, հետեւաբար չեմ կարող մեկնաբանություն անել։ Բայց դա վտանգավոր հայտարարություն։ Ես ախր ասում եմ, ես չեմ լսել, դուք ասում եք դա վտանգավոր հայտարարությունա, թե ժողովրդ հարգելի գործընկերներ, հիմա եթե դուք նույնիսկ 10 անգամ աչից, ծախից, ներքևից, վերևից այդ հարցին մոտենալ, պատասխանը նույնն է, ես չեմ հասցրել լսել բառացի, որպեսզի մեկնաբանություն անել, ամենայն հարգանքով ձեր նկատմամբ, այնպես չի, որ ձեզ չեմ հավատում, բայց կան հարցեր, կան ձևակերպումներ, որ մինչև ես չլսեմ, ես չեմ կարող ձեր հարցերին այդ մասով մեկնաբանություններ տալ։